Վաճառքի բնակարան ունենք Կոմիտաս պարկում, ընդամենը 185 հազար դոլարով, parking-ի հետ միասին։ Ուշադրություն դարձրեք, թե բակը ինչքան գեղեցիկ ու բարեկարգ է, ու եկեք գնանք նայենք արդեն տունը։ 112 քառակուսի մետրի մեջ ունենք 3 առանձին ննջասենյակ, առանձին խոհանոց, հյուրասենյակ ու 2 սանհանգույց։ Սա առաջին ննջասենյակն է, այստեղից տեսարանը բացվում է դեպի հենց բակ, խաղահրապարակը երևում է։ Այս կողմում ունենք լոգասենյակ, սանհանգույց։ Սա նախասրահի հատվածն է, ինչպես տեսնում եք։ Այս կողմում արդեն երկրորդ ննջասենյակն է, բաց պատշգամբով։ Եթե նկատեցիք, ննջասենյակները հարմար չափերի են, առաստաղները բարձր են։ Եկեք միանգամից վերջին ննջասենյակն էլ տեսնենք։ Սա էլ վերջինն է, էլի տեսարանով դեպի բակ։ Այստեղից միանգամից մտնում ենք հյուրասենյակ, ինչպես տեսնում եք, մեծ է բավականին, ունի նույնպես բաց պատշգամբ։ Խոհանոցը ունի 2 մուտք, համ հյուրասենյակից, համ էլ նախասրահից։ Սա էլ առանձին խոհանոցն է, էլի հարմար չափերի, պատուհանով, բնական լուսավորությամբ։ Իսկ այստեղ էլ արդեն երկրորդ սանհանգույցն է։ Մի խոսքով, շատ լավ նախագծով բնակարան է Կոմիտաս պարկում, 185 հազար դոլարով, հիշեցնեմ, parking-ի հետ միասին, այնպես որ շտապեք, եկեք ու գնեք։